Հարգարժան դատարան, 3 ամիս առաջ Շախալյան Վահագի հարցը քննարկելուց ես ներկայացրել եմ մանրամասն, հիմա որ չկրկնեմ, երկու բառով ասեմ, մեր շարժումը սկսելուց ես 24 ժամ եղել եմ Բագրատ Սրբազանի կողքին։ Իրականում Շախալյան Վահագին ստեղ 18-ն էլ արդար են, են որ հիմա մարդիկ կան ասում են, որ մարդիկ չեն եկել Բագրատ Սրբազանի կեցավայր, ովքեր էլ որ եկել են, եկել են սահմանադրությունով եւ օրենքով պլանավորելու անհնազանդության ակցիաներ։ Բայց Շախալյան Վահագին ես եւս քանի որ 3 ամիս անցել է կրկնել, որ Շախալյան Վահագին հանդիպել ենք կառավարության դիմաց, երբ որ Շախալյան Վահագը հինգշաբթի օրը իրականացնում էր նստացույց։ Եւ այդ ժամանակ այդ սոցիալական վիճակի հետ կապված ասեմ, սենց հարցեր առաջացա իմ մոտ, որ Շախալյան Վահագին ասեց, ինչու չես ամեն օր նստացույց անում, ասեց ընտանիք պահելու խնդիր ունեմ, այն մնացած օրերն էլ փորձում եմ աշխատեմ, որ իմ ընտանիքի հոգսերը հոգամ, դաժե այն ժամանակ այդ սոցիալական խնդիրը ունեցել է Շախալյան Վահագը, հիմա պատկերացրեք, որ ինքը կալանքի մեջ է, այդ սոցիալ խնդիրը ոնց է մեծացել եւ ինչ խնդիրներ կունենա, ես միանում եմ պաշտպանների միջնորդությանը եւ խնդրում եմ, որպեսզի Շախալյան Վահագի կալանքը փոխվի վարչականի։ Շնորհակալություն։ Բարի։